Ես էլ ունեմ վերին իշխանություն, ողջունե Արմենուհի, բարևասա ժողովրդին Արմեն։ Գարին Արմեն Մոտեցյան։ Բարև Հայաստան։ Բարևի մեջ կա արև և կա հաղթանակ։ Հեղափոխությունը, եթե ուզում եմ բնորոշել, գույն է, թե միրգ, առաջի հերթին մեր բարևն է, մեր արևը, և մենք մեր արևին պիտի հասնենք մեր երեխաների համար։ Սիրելի հայրենակիցներ, դուք ընդվեցիք ձեր ծառային, ով 5 տարի բաց, թափանցիկ, ճշմարտախոս և հաշվետու ձեր առջև պիտի կանգնի և ձեզ հետ միասին պիտի իրականացնի մեր ազգային քաղաքացիական պետական օրակարգը։ Դա իմ հանձնարությունն է։ Դուք ընտրեցիք, որովհետև ուզեցիք իրավունքի Հայաստան, աշխատանքի, արժանապատվության և մեծ վերադարձի Հայաստան, որ 5 տարի անց արդակախ բարը պատմության դասակրքերին պատկանի, աղքատությունը, գործազրկությունը, և 5 տարի անց ունենալով ժողովրդին պատկանող և ծարայով բիզնես չհետապնդող, պայ չմտնող իշխանություն, մենք պիտի ունենանք մեծ վերադարձ դեպի մեծ Հայաստան։ Ոչ մեկին, մենք վադը չենք մաղթում, ոչ Հայաստանի ներսում, ոչ անգամ մեր հարևաններին, ովքեր թշնամապար են վերաբերվում, բայց մի բան թող պարզ լինի, որ հակապետական, հակասահմանադրական, հակաազգային արձանագրությունների դարաշրջանը անցել է, և 2015 թվականի ապրիլի 24-ին կանգ ունենանք առանց նախապայմանների, առանց արձանագրությունների դիվանագիտական հարաբերություններ, բարեկամ, թափանցիկ, կառուցողական, կամ այդ օրը ազգովի հայ ժողովուրդը աշխարհին և Թուրքիայի Հանրապետության կներկայացնի մեր ազգային պահանջները։ Արցախի ճանաչումը արգածախնդրություն չէ, այլ ուշացած հրամայական և թող ամբողջ աշխարհը, Ամերիկայից մինչև Ռուսաստան, Եվրոպայից մինչև Չինաստան պատրաստվի, ով ճանաչում է Կոսովը, թե հարավային Սուդան, թե արևելյան Թիմուր, ինքը պարտավոր է Հայաստանի Հանրապետության առաջնորդությամբ ճանաչել Արցախի պետականությունը և տարածքային ամբողջականությունը։ Մենք ցանկանում ենք արժանավայել հարկալի հարաբերություններ բոլոր պետությունների հետ, Ռուսաստանից սկսած, պիտի ունենանք իրապես ռազմավարական նշանակության հարաբերություններ, որոնք սակայն հիմնված պիտի լինեն փոխադարձ հարկանքի և մեր ազգային շահի հարկման վրա։